Դիզայներ Գոգա Ամատունի ընտանիքը գաղտնիք չէ, որ շատ մտերիմ հարաբերություններ ուներ երգիչ Հայկոյի հետ։ Սիրված երգչի կորուստը հատկապես ծանր է տանում նրա դուստրը՝ Մարիան։ Նշենք, որ Հայկոն նրա կնքահայրն էր։ Մարիան հերթական գրառումն է արել Հայկոյի մասին։ Նա արխիվային լուսանկարեր հարաբերել և դրանքից կատարել հետևյալ գրառումը. 8 ամիս։ Անսահման կարոտ, իմ ամենահայկո։ Հիշեցնենք, որ Հայկոյի մահից հետո Մարիան հետևյալ գրառումներն էր արել. Իմ ամենահարազատ մարդ, սիրում եմ քեզ շատ ու գիտեմ, որ միշտ ինձ հետ ես։ Ամենալուսավոր ու ամենավստահելի, աշխարհում չկար քեզանից ավելի բարի մարդ ու վստահ եմ, որ չի էլ լինի։ Բայց ես գիտեմ, որ դու ինձ հետ ես, չեմ հավատում, որ չեմ կարա սպասեմ, որ գաս, որ ամեն ինչ լույսով լցվի։ Դու միշտ ինձ հետ ես եղել ամեն վայրկյան, ինչ ծնվել եմ ու գիտեմ, որ հիմա էլ մենակ չես թողնի։ Չեմ հավատում, բայց կյանքը ստիպեց, որ հավատամ ու տարավ ինձ քեզ, իմ Հայկո։ Անվերջ խնդրում եմ, որ հետ գաս, իմ կյանքի ամենաբարի ու լուսավոր մարդ, մերսի քեզ ամեն վայրկյանի համար։ Հիշեցնենք, որ աղջիկը ժամանակ առ ժամանակ Հայկոյի լուսանկարներով և երգերով է կիսվում սոցցանցի իր էջերում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։